Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտող, մենք շարունակում ենք հետևել ռազմական գործողություններին, որոնք ծավալվում են Արցախում։ Ես այս պահին գտնվում եմ Դաշնակցության Գերագույն մարմնում, որտեղ եւ զրուցելու եմ կամավորական շարժում հասարակական կազմակերպության նախագահ Դաշնակցական Հրանտ Մարգարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարգարյան, դուք առավոտյան արդեն շատ արագ արձագանքելով իրավիճակին հավաքագրեցիք կամավորական միության անդամներին, ես շենքում էլ տեսա, որ կազմ պատրաստ բոլորը սպասում են պաշտպանության նախարարության համապատասխան արձագանքին, ինչպես եք գնահատում այս պայդրությամբ իրավիճակը, խնդրեմ։ Կարծեմ բավական երկար ժամանակ է, որ սպասում ենք այս օրվան, պարզ ու հստակ էր, թե Թուրքիան և Ադրբեջանը ինչի են պատրաստում, իրանց մեջ եղած նաև զենքի, զինամթերքի փոխանակումները տրահապացույցներ, և այսօր եղավ այն, ինչ-որ պետք է չլիներ, բայց եղավ, մենք առաջի իսկ վայրկյանից լուրը ստանալու պես, հետաքրքիրն այն է, որ բոլորս առանձնապար, անկախապար ոտքի ելանք, և մենք գտանք մեզ բոլորիս այս շենքի մեջ, այս շենքի շուրջ, և այն ինչի համար, որ պատրաստվում էինք այսքան ժամանակ, պարզ էր, որ դրա ի կատարացման ժամն է ասել։ Մենք թեպետ պատրաստվել ենք նախորդ ամիսներին կորոնավիրուսի այդ պայմաններում, այսինքն փոքրատիվ խմբերի վերապատրաստման ձևն են կիրառել ընդհանուր պատրաստվելու համար, բայց պատրաստենք առաջի երկու վաշտը անմիջապես մեկնելու, և կարծում եմ, որ մի քանի օրվա ընթացքում նաև երրորդ, չորրորդ վաշտն է կարող դուրս գա դեպի ճակատ։ Բնականաբար մենք այս ամեն ինչն անում ենք պաշտպանության նախարարության գիտակցությամբ և նրանց հետ համագործակցաբար, մենք մասնակցելու ենք ոչ թե իբրև անկախ, այլ բանակի կազմի մեջ, և սպասում ենք իրենց հրամանի մեկնելու համար։ Հստակ է, որ Ադրբեջան և Թուրքիան փորձ են անում այս ձևով կոտրել հայ ժողովրդին, կոտրել հայ ժողովրդի դիմադրողականությունը, փորձ են անում նորից սպառնալ մեր գոյատևման իրավունքին։ Ենթադրում եմ, որ կռվի առաջի պահը բնականաբար ինչ-որ անակնկալներ ունի իրա հետ, և այդ անակնկալները կարող է ի նպաստ կամ ի վնաս մեզի իրավիճակները ստեղծի, բայց ժամանակը պետք է կայունացնի իրավիճակը, և մենք պետք է անպայման կարողանանք մեր դիրքերը ամուր պահել, պետք է կարողանանք իսկապես ճակատը զորավոր պահել, և ճակատի թիկունքին պետք է կանգնի մեր ամբողջ ժողովուրդը։ Այսօր կարևորը, որ մենք գիտակցենք, որ գերխնդիրը այսօր թշնամուն դիմագրավելն է, գերխնդիրը դա է, և մյուս բոլոր խնդիրները ստորադասվում են դրան, մենք պետք է ունենանք նաև կայուն թիկունք, պետք է ունենանք միասնականություն համընդհանուր վտանգը դիմագրավելու համար։ Պարոն Մարգարյան, ասել, որ անակնկալ էր այս հարցակումը, թերևս ըստ էության տեղին չէ, դուք էլ ձեր խոսքի մեջ մատնացույց արեցիք, և տեսեք, դուք ասում եք թուրք-ադրբեջանական, այլևս հստակ է և հրապարակային է այդ համագործակցությունը, և կողմերը չեն էլ թաքցնում, Թուրքիան չի էլ թաքցնում։ Ես ուզում եմ հասկանալ, որ պահից իրավիճակի մեջ այդպիսի բեկում մտավ, երբ որ այսպիսի հրապարակային սանձարձակ հայտարարություններ ենք մենք տեսնում երկու կողմերի կողմից փաստորեն, ապրիլյան պատերազմից հետո, 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո, երբ Թուրքիան, թույլ տվեք ասեք, հրապարակային աջակցության կոչեր այսպիսի չէր անում։ Գիտեք, Թուրքիան միշտ էլ Ադրբեջանի կողքին եղել, այս անգամ շատ ավելի բացահայտ և պարզ, իսկ քաղաքական, այսպես ասած, խոսք ասելը ինձի չի հասնում, ես այս պահին կարծում եմ, որ նպատակարմար չի քաղաքական խոսք ասել, այս պահին միայն մի բան կարելի ասել, համախմբվել, դիմագրավել թշնամու հարձակումը, թշնամու վտանգը, սա է, որ մենք այսօր պետք է խոսենք, մենք գիտակցաբար պետք է շրջանցենք շատ ու շատ օրակարգեր, որտև շատ ավելի լուրջ խնդիր կա, շատ ավելի լուրջ օրակարգ կա, այդ օրակարգը մենք պետք է լուծենք, դրանից հետո կարծում եմ, որ խնդիրները այն ժամանակ կարողանանք գնահատանքի արժանացնել, և ըստ այնում ներքին լաթերը լվանալ, այսպես ասած, բայց այսօր
միասնականության օրը, այսօր համախմբվելու օրը, այսօր դեպի ճակատ ուղղորդվելու օրը։ Ես հասկանում եմ միասնությունը, միասնության ձեր կոչը եւ հասկանալի եւ արդարացի է այդ կոչը, բայց միասնությունը պետք է տեղի ունենա, երբ որ երկու կողմերը ստեյության պատրաստ լինեն։ Այսօր առավոտվանից հաճախ կոչեր էին հնչում, որ իշխանությունները պետք է դիմի առաջին, երկրորդ, երրորդ նախագահներին եւ միասնական ճամփարով ստեյության հանդես գա, պետք է դիմի օգնության, չվախենա դիմել այդ օգնությունից։ Ինչ պետք է անի իշխանությունը իր հերթին, ինչ խոհեմություն պետք է ցուցաբերի այդ միասնական կանությունը ապահովելու համար, մի կողմ դնելով փաստորեն բոլոր տարաձայնությունները, որքանով է ընդունելի ձեզ համար այս տեսակետները, որ առավոտվանից հնչում են։ Ես երբ որ խոսում եմ միասնականության մասին, բնականաբար դրան համապատասխան քայլ ակնկալում եմ բոլորից, թե ընդդիմությունից, թե իշխանությունից, բոլորից եմ ակնկալում, բայց նաև այդ միասնականության կոչի մեջ չեմ ուզում մտցնել քաղաքական ինտրիգ, այս կամ բան, այսինքն թե ոչ, խոսքը ուղղված է բոլորին։ Բոլորը պետք է շահագրգռված լինեն, որ այս միասնականությունը կայանա, ստեղծվի, և մենք դրա արդյունքը պետք է քաղենք։ Այլապես ում էլ որ մեղադրենք, անիմաստ է։ Մենք պետք է նախ հաղթենք այս կռվի մեջ, որից հետո մեր քննարկումները իմաստ և արժեք կունենան։ Շատ լավ, եւ զորահավաք է հայտարարվել եւ Արցախում եւ Հայաստանում, ռազմական դրությունը եւ Արցախում եւ Հայաստանում, որպես փորձառու անհատ ձեր խորհուրդները, եթե կարելի, այս պայդրությամբ ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն ըստեյության, ձեր խորհուրդները, ձեր կոչը, ձեր հորդորը։ Իմ խորհուրդով ամեն ինչ դեպի ռազմաճակատ, ամեն ինչ Ղարաբաղի համար, դա ով ինչով կարող է, մեկը գումարով է կարող, մեկը իր անձնական մասնակցությամբ է կարող, մեկը իր մասնագիտական կարողություններով է կարող, մեր բոլոր քարոշչամիջոցները, մեր բոլոր լրատվական կառույցները, մեր բոլոր կապերը արտաքին աշխարհի հետ, արտաքին լրատվական միջոցների հետ, մենք ամբողջությամբ պետք է օգտագործենք, որտեղ այն ինչ որ տեղին ունում ճակատում, մեկ հարց է, որ զենքի միջոցով է լուծվում, բայց նաև մենք պետք է կարողանանք լրատվական քարոշչական դաշտում եւս ապահովենք մեզ համար առավելություն։ Բոլորս պետք է ծառայենք այս հարցին, այսինքն այսօր այդ օրն է Ռուսաստանում, Ամերիկայում, Եվրոպայում, որտեղ մենք ունենք հնարավորություններ, այսօր պետք է կարողանանք մոբիլիզացնենք, պետք է կարողանանք զորաշարժի ենթարկենք եւ պետք է մղենք կազմակերպված, ծրագրված տեխնաճան աշխատանքի։ Մենք պետք է կարողանանք մեզի բացատրելի դարձնել աշխարհում, որ սա կռիվը, որ նախաձեռնել է Ադրբեջանը, սա կռիվը, որ մեր գոյության, մեր գոյատևման խնդիրն է լուծվում, սա կռիվը մեր հայրենիքի համար, մեր հայրենի հողի համար, և մենք այստեղ պաշտպանվող կողմ ենք, մենք այստեղ մեզ փրկելու հարց ունենք, և ոչ մի ձևով մենք նպատակ չունենք որևէ ագրեսիայի կամ ուրիշի հողի վրա մենք աչք չունենք։ Սա պետք է մենք կարողանանք աշխարհին բացատրենք, մեր դատի, մեր պայքարի արդարացությունը պետք է հասկանալի, ընդունելի, ըմբռնելի լինի աշխարհի կողմից։ Սա կարևոր հարց է, նույնքան կարևոր է, ինչքան կարևոր է, որ մենք ճակատում կարողանանք լավ կռվենք, կարողանանք մեր դիրքերը լավ պաշտպանել, մենք կարողանանք այնտեղ թշնամու ծունգի բերել, նույնքան կարևոր է, մենք այս ընդհանուր աշխատանքին պետք է դրծենք։ Նաև գիտեմ, որ տնտեսությունը այսօր բավական խոցելի վիճակի մեջ է, և մենք ունենք դժվարություն պատերազմի ժամանակ այս տնտեսական հնարավորությունը կատարել։ Այստեղ էլ պետք է տրտընջալը մոռանանք, այստեղ ևս պետք է կարողանանք մեր գոտին պին ցկել, հասկանալ, որ սա պատերազմ է, հասկանալ, որ ով ինչով կարող է պետք է օգտակար լինի, պետք է ավելի շատ օգտակար լինի այն մարդը, որ ավելի շատ ունի, թե հայրենիքի մեջ, թե հայրենիքից դուրս, պետք է կարողությունները կարողանանք մեկ տեղել, որ ընդհանուր հաջողություն ապահովենք։ Այս անգամ էլ ենք հաղթելու։ Վստահ։ Շնորհակալ եմ։